Երկչոյի Հասմիկ Կարապետյանը չխախտելով գեղեցիկ ավանդույթը տարեմուտը դիմավորել է ծնողների տանը, որտեղ իր և Շանթի երեխաներն իրենց հրաշալի են զգում։ Նա Bravo.am-ի հետ զրույցում նշել է, որ 2022-ն, ինչպես բոլոր տարիները, իր լավ ու վատ պահերն է ունեցել։ Միանշանակ ոչինչ չի լինում։ Վերջին տարիները մեզ համար շատ ստրեսային էին։ Պատերազմական իրավիճակները բոլորի շատ են ընկճել։ Ինչի համար էլ չեմ կարող տարին լիարժեք նավը համարել։ Ուզում եմ 2023 թվականը մեր երկրի խաղաղություն բերի, պատերազմներ, զոհեր չլինեն։ Նախորդ տարի ակտիվ աշխատանքային գործունեություն եմ ծավալել։ Ամիսը 1 կենթանի նվագակցությամբ համերգներ եմ ունեցել։ Երեխաներս 1 տարով էլ մեծացան ու ինձ կարողացա ավելի շատ ժամանակ հատկացնել։ Նոր ծանոթություններ ունեցա, ժամանակի սղության պատճառով նոր տեսահոլովակ չնկարահանեցի։ Իհարկե մտնոլորտն էլ տրամադրող չէր, որ կարողանայի իմ ողջ եռանդը գործի դնել ու ավելին անել, ինչպես միշտ եմ արել։ Հիասթափություններ էլ եղան, բայց դրանք միշտ էլ լինում են, պատմել է Հասմիկը։ Խոստովանում է, երեխաներն իր ծնողների և քույրիկի հետ շատ լավ են զգում։ Բացի դա, նոր տարվա գիշերը միասին ուրախ ժամանակ ենք անցկացնում։ Տարիներ առաջ շատ լավ էի վերաբերվում մեր ավանդական նոր տարիներին, բայց տարիների հետ փոխվում եմ։ Կարծում եմ, մեկ օրը պետք է նշենք, մտերիմների հետ հավաքվենք, ուրախանանք ու անցնենք մեր գործերին։ Անիմաստ եմ համարում այդքան ուտեստներ պատրաստելը, քանայք ուրախ դիմավորելու փոխարեն հոգնած նստում են։ Ինքս իմ տանն այդքան բան չեմ անում, նախ չեմ հասցնում, հետո անիմաստ է։ Միշտ զարմացել եմ այն մարդկանց վրա, որոնք պարտքով լեփ-լեցուն սեղաններ են դնում, հետո սրանդի պիտանելության ժամկետն անցնելու պատճառով գցում աղբամանը։ Տոնածառը զարդարում է դեկտեմբերի վերջին երկչուհին։ Երեխաների ծնվելուց հետո փոքրիկ տոնածառ եմ դնում դաշնամուրի վրա, որպեսզի նրանց ձեռքից հեռու լինի։ Շատ անկախատեսելի են, կարող է շուռ տան։ Սիրուն լույսերով եմ զարդարում սենյակն ու տոնական մթնոլորտ հաղորդում։ Հավատում է ամանորյա հրաշքին։ Միշտ հավատացել եմ, որ տարեմուտի գիշերը պահած երազանքներն իրականանում են։ Թղթի վրա գրել եմ իմ երազանքն ու պահել։ Ասում են, երբ սևով սպիտակի վրա գրում ես ու հավատում դրա իրականացմանը, այն ուժ ու էներգիա է հաղորդում քեզ։ Իսկ ես շատ եմ հավատում իմ երազանքների իրականացմանը։ Ավելի երիտասարդ տարիքում էլ միշտ երազանքներ եմ ունեցել։ Նույնիսկ երբ սիրահարված էի լինում, գրում էի, որ այս կամ այն տղան էլ ինձ նկատի ու սիրահարվի։ Իհարկե տարիքի հետ երազանքների բովանդակությունը փոխվում է։ Այս տարի երազում եմ խաղաղության մասին։ Ուզում եմ, որ մեր երեխաները խաղաղ երկրում ապրեն, բոլորս առողջ լինենք, տարին առանց կորուստների լինի։ Բոլոր ցանկություններս իմ ժողովրդի ու երկրի հետ են կապված։ 2023-ի հետ կապված ծրագրեր չունեմ։ Վերջին տարիները մեզ ցույց տվեցին, որ պետք չէ նախապես ոչինչ ծրագրել։ Միշտ խանգարող բաներ են իհայտ գալիս։ Կուզեմ տեսահոլովակս վերջապես նկարել, մենահամերգ ունենալ Երևանում։ Շատ ու շատ այլ նպատակներ ունեմ, բայց ոչինչ չեմ պլանավորում։ Թող խաղաղ տարի լինի, ուժ ունենանք ապրելու ու պայքարելու, մնացած ամեն բան, ինչ շատ ենք ուզում, հաստատ կիրագործենք։ Թող ոչ ոքիս խանգարող հանգամանքներ չլինեն, ասել է երկչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։